Բարև ձեզ, դուք դիտում եք Լրազումը, այսօր իմ գործընկերներ Կարեն Հարությունյանի եւ Դերենիկ Մալխասյանի հետ խոսելու ենք հոկտեմբերի 10-ին ազատության հրապարակում տեղի ունեցած հանրահավաքի մասին։ Կարեն, հանրահավաքը բազմամարդ էր, սպասվածից շատ մարդիկ էին հավաքվել եւ հանրահավաքը հրավիրել էր ոչ իշխանական երիակը, խորհրդարանական, որը հետո դարձավ արդեն կուսակցական երիակ, մասնակցում էին նաեւ կուսակցությունների, Հայազգային կոնգրեսի, Բարգավաճ Հայաստանի եւ ժառանգության առաջնորդները։ Ինչպես ես գնահատում հանրահավաքը եւ առհասարակ այնտեղ հնչած տեքստերը քաղաքական հետագա գործընթացների վրա, եթե հաշվի առնենք, որ ընդհանուր օրակարգը իշխանապահությանն էր վերաբերվում։ Ես նախ եւ առաջ արդեն կասեմ, որ ոչ իշխանական եզրույթը ժամանակավորեպ է, արդեն պետք է հստակասել, որ անդիմադիր ուժերի հանրահավաքն էր, որովհետև եթե միջև հիմա Բարգավաճ Հայաստանը դիրքավորվում է որպես այլընտրանք, այն պահից սկսած, երբ որ Բարգավաճ Հայաստանը եկավ ազատության հրապարակ եւ մասնակցեց հանրահավաքին եւ արդեն այս մարզային հանրահավաքների ընթացքում փոխվեց սկզբնական պահանջը 12 կետերի եւ սահմանադրական փոփոխությունների շուրջ իշխանապահության պահանջի, այդ պահից սկսած պետք է փաստել, որ սա արդեն ընդդիմադիր ուժերի հանրահավաք էր։ Հանրահավաքը միանշանակ կարելի ասել, որ հանրային դժգոհությունների արտահայտման ձև է, երբ որ խորհրդարանում հնարավորություն չեն տալիս, որ ենթադրեն 3-4 ուժերը իրենց ներկայացրած որևէ խնդիր, օրինագիծ բերել, նույնիսկ քննարկման հնարավորություն չեն տալիս, ինչ է մնում անել 3 ուժերին, քան դուրս գալ հրապարակ։ Բնականաբար կա հանրային շատ լուրջ դժգոհություն, եւ այդ դժգոհությունները արտահայտված են առաջին հերթին, հենց բխում են առաջին հերթին սոցիալական տնտեսական իրողություններից, եւ շատ նորմալ է նաեւ, որ Բարգավաճ Հայաստանը այսօր իջել է հարթակ, որովհետեւ որը, ասենք, կուսակցություն է, որը որ ներկայացնում է խոշոր եւ ոչ միայն խոշոր բիզնեսի շահերը, եւ բիզնեսը այսօր պետական ինստիտուտներում պաշտպանվածություն չի տեսնում շատ հասկանալի պատճառներով, եւ պաշտպանության որոշակի միջոց է, հնար է դուրս գալ եւ ընդդիմադիր այս շարժմամբ ապահովել նաեւ սեփական բիզնեսի պաշտպանությունը, ոչ միայն տվյալ դեպքում Ծառուկյանի, այլ ընդհանրապես բիզնեսների, ստիպել քաղաքական ինստիտուտներին ի վերջո աշխատել։ Դերենիկ, հանրության մի մեծ հատվածի սպասելիքները հանրահավաքից, եթե փորձեմ կարճ ձևակերպել, հետևյալն էր: մնալ ազատության հրապարակում եւ հստակ գործողություններով ու պահանջով իրականացնել իշխանապահություն։ Հարթակից իշխանապահության ճանապարհային քարտեզ չներկայացվեց եւ դա կարծես թե որոշակի դժգոհությունների առիթ տվեց։ Չնայած այսօր երիակի հանդիպումը տեղ ունեցել եւ խոսել են, որ հաջորդ հանրահավաքին ամսի 24-ին հոկտեմբերի կհրապարակեն իրենց գործողությունների քարտեզ, այնուամենայնիվ հանրահավաքի սպասելիքները կարծես թե չարդարացվեց։ Դե բնականաբար, գիտեք, ոչ թե հանրահավաքի մասնակիցների միստ պարզվանգված ուզում է արագ իշխանապահություն, այլ ես կարծում եմ, որ մեր հասարակության 95%-ը ենթադրենք ուզում է շատ արագ իշխանապահություն, մեկ օրվա ընթացքում, մեկ գիշերվա ընթացքում, սակայն մենք հասկանում ենք, որ կան քաղաքական պրոցեսներ եւ ընդհանրապես պրոցեսներ, որոնց արագությունը նույնիսկ կարող է վտանգել ազգային անվտանգությունը։ Հետևաբար բոլորս էլ կողմ ենք արագ իշխանապահության, Բաղրամյան դա հիմնականում պատկերացվում է ինչ կերպ, ասենք, հավաքում են ազատության հրապարակում, շարժում են Բաղրամյան 26, գրավում են Բաղրամյան 26-ի շենքը եւ տեղի ունենում հեղափոխություն կամ ազգային ժողովի շենքը։ Դա մի շարք խնդիրներ է առաջացնում իրենից, դա լինում է կրիտիկական պահերին, երբ այդ շենքեր են գրավում, դա այն դեպքում է, երբ յուրաքանչյուր ժողովուրդ ունի ապստամբելու իրավունք, երբ իշխանությունը բռնի կերպով սահմանափակում է նրա ազատությունները կամ բռնի ուժ է կիրառում, այսինքն ոչ ադեկվատ եւ իր պետության լիազորությունները վերազանցող, այս պարագայում այդպես չկար, որպեսզի այդ հակազդեցությունը լիներ։ Ես կարծում եմ, որ այս գործընթացը, որը սկսվել է արդեն հանրահավաքային, ի վերջո պետք է որ հանգեցնի իշխանապահության։ Ամեն դեպքում ես այս դրությամբ այդպես եմ կարծում,
Եվ սա լինելու է ոչ թե շատ արագ իշխանապահություն, շենքեր գրավելով եւ այլն, այլ լինելու է Սերժ Սարգսյանին հրաժարական պարտադրելու, ասենք հեղափոխություն, չգիտեմ, իշխանազրկում Սերժ Սարգսյանին, այդպիսի մի գործընթաց է լինելու, հեղափոխությունը մի քիչ չափազանցված տերմին է, որովհետեւ դասական ընկալման հեղափոխությունը բոլորովին այլ բան է. Հիմա սա իմ կարծիքով շարունակական գործընթացներ են լինելու եւ ամսի 24-ին բացառված չէ որ լինեն նստացույցներ, բայց դա չի ենթադրում ամեն դեպքում Բաղրամյան 26-ի կամ ազգային ժողովի շենքի գրավում։ Տեսեք, երկու անգամ հայ իրականության մեջ եղել է նման դեպք շարժվել դեպի Բաղրամյան 26 կամ ազգային ժողով։ Եվ տապալվել են։ Եվ բացի տապալվել է իշխանությունը շատ հանգիստ թողում է արել ի զինված ինչ-որ գործողությունների, նույնիսկ ազատության հրապարակը որոշակի զենքեր այո վերեցին և լեգիտիմացնում է իր զենք օգտագործելը քաղաք ցուցարարների դեմ։ Բացի դրանից, Արփի նախորդ հարցում, որ ասում էի, չկա ճանապարհային քարտեզ, և շատ նորմալ է, որ չկա ճանապարհային քարտեզ, դա ենթադրենք դիվանագիտական հարաբերությունների հաստատում չէ, որ հերթով նշեն այս քայլեր, դա պայքար է պատերազմը, եւ պատերազմում փոխաբերական առումով զորավարները չեն հրապարակում իրենց գործողությունների քայլը, որ ես գնալ եմ այս դիրքը գրավեմ, որ այս դիրքից հարձակվեմ քո վրա, որ դու ավելի խոցելի լինես կամ չգիտեմ, հետեւապես ճանապարհային քարտեզի մասին խոս լինել չի կարող, ընդամենը որ հայտարարվեց, որ Մայդանը, Ծառուկյանը հայտարարել, Մայդանը անդունների Տեր Պետրոսյանն էլ տարբեր իր ելույթներում նշել է, որ իսկապես այն ճանապարհը, որը ընտրեց Ուկրաինան կամ որ Ուկրաինային պարտադրվեց, Հայաստանի համար անընդունելի է և մեր ժողովուրդը չունի այդ ռեսուրսը և չի էլ ուզում գնալ այդ ճանապարհը։ Ծառուկյանն ասաց, որ Մայդանի այլ ընտրանք այնուամենայնիվ չպիտի որ լինի լճացումը, ինչ ըստ էության բավական հետաքրքիր քաղաքական մեսիջեր Բաղրամյան 26-ին կամ ոչ, լճացումը դա հեղափոխություն չի ենթադրում, դա ենթադրում է փոփոխություն, դա այդ փոփոխությունը ինչ տեսքով կլինի, հիմա շատ դժվար է ասել, որովհետև այս հանրահավաքը ես կարծում եմ, որ ավելի շատ մարտավարական քայլեր ցույց տալու համար Սերժ Սարգսյանին, որ հնարավոր է այս երեք լիդերները հավաքվեն ազատության հրապարակում և բազմահազարանոց հանրահավաք հրավիրեն, որը յուրաքանչյուր պահի կարող են օգտագործել ընդդեմ Սերժ Սարգսյան, այսինքն սա ընդդեմ Սերժ Սարգսյանի էր, այսինքն կոնկրետ գործողություններով Սերժ Սարգսյանին իշխանազրկում պարտադրեն։ Եվ հանրության պահանջն էր հետևյալն էր, բոլորը հրապարակում հավաքված ամենայն դեպս մեծ մասը պահանջում էր Սերժ Սարգսյանի հեռացումը, կարեն քննադատությունները Եռյակի հասցեին հանրահավաքի հետ կապված նաև Հայաստանի մաքսային միության անդամագրվելու փաստին է վերաբերում, որ այդ օրը, երբ որ ստորագրվում էր այդ համաձայնագիրը, հրապարակում հավաքվել էին քաղաքական ակտիվ գործող քաղաքական ուժերը, որոնք որևէ կերպ կամ բացասաբար չանդրադարձան Հայաստանի մաքսային միություն դառնալուն։ Ինչ կարող էին անել Եռյակի ներկայացուցիչները եւ արդյոք ճիշտ էր այդ պահին հրապարակում խոսել ԵՏՄ անդամակցության մասին։ Իմ կարծիքով հրապարակում հավաքվածները բավական խոհեմ էին այդ հարցը օրակարգում չունենալու առումը, որովհետեւ երբ որ դու այդ հարցը բերում ես օրակարգ, ընդհանրապես խեղվում է քո պահանջների բնույթը։ Այն պահանջները, որ կան այսօր հրապարակում, դրանք ամբողջովին ներքաղաքական են, դրանք չեն առնչվում արտաքին քաղաքականությանը։ Նույնիսկ այն որոշումը, որ մեկ գիշերվա մեջ ընդունվեց, որոշվեց, որ միանում ենք մաքսային միությանը և ոչ թե գնում ենք ասոցացման ճանապարհով, դա նույնպես ներքաղաքական խնդիր է, որ մի հոգի կարող է այս երկիրը մի գիշերվա մեջ որոշել, որ այսպես ենք անում և վերջ։ Դա իհարկե մաքսային միությունը չէր կարող լինել օրակարգի առ մանավանդ, որ ես նկատեցի վերջին օրը արևմտյան որոշ լրատվամիջոցներ շատ հակված են, որ վերցնեն եւ այդպես մատուցեն, որ Հայաստանում բազմահազարանոց միտինգ եղավ մաքսային միության դեմ եւ այլն, չկա նման բան, չկա, մեր հրապարակում հավաքված ժողովրդի պահանջները ներքաղաքական են, սոցիալ-տնտեսական խնդիր։ Բացի դա, Սիվիլիտասի իրականացրած սոցիոլոգիական հարցումների արդյունքում հանրային պահանջ որպես այդպիսին չկա, և Լևոն Տեր-Պետրոսյանն էլ իր խոսքում նշեց, որ հակառուսական, քաղաքական կամ սոցիալական կամ առհասարակ ուժեր, տրամադրություններ Հայաստանում չկան և չեն կարող լինել։ Ես արդեն մի բան հստակ նշեմ, այս իրավիճակում, այս դրությամբ, այստեղ խոսել Մայդանի ուկրաինական սցենարով հակառուսական տրամադրություններ գեներացնելու մասայական մեղմ ասած մի ամտություն է, որովհետև
Հայաստանում հակառուսական տրամադրությունների վրա հանրային ալիք բարձրացնել, չգիտեմ ում դեմ, իմիջիայլոց այդ Մայդանի կողմնակիցները, չգիտեն ում դեմ, Պուտինի դեմ, չգիտեմ Ռուսաստանի դեմ, ում դեմ. Միակ խնդիրը այստեղ պետք է լինի այն, որ Սերժ Սարգսյանը տապալել է Հայաստանի ներքին և արտաքին քաղաքականությունը և նրա կողմից իրականացված յուրաքանչյուր քայլ ներքին ոլորտում լինի, թե արտաքին ոլորտում լինի, դրանք լեգիտիմ չեն և ենթակա են շատ մեծ կասկածանքների և վերանայման. Այդ ձևակերպումը պետք է տալ. Հիշում ենք հայ-թուրքական գործընթացը, հիշում ենք այս մաքսային գործընթացը, որը զուրկ է տրամաբանությունից և մի շարք հետաքննություններ անցկացնելու անհրաժեշտություն է առաջացնում. Բացի այդ, հիմա մեղադրում ենք հայրակին, որ պաշտպանում է Սերժ Սարգսյանին մաքսային միության անդամագրվելու այդ գործը։ Հստայության չի պաշտպանում, պարզապես ամրագրել է, որ մաքսային միության մուտքն անշրջելի է այլևս։ Մեղադրանք են ներկայացնում։ Լևոն Տեր-Պետրոսյանը արձանագրում է փաստը, չողջունելով մաքսային միության անդամակցությունը։ Ճիշտ ենք։ Պաշտոնական ես դիրքորոշումն եմ հայտնում նաև հարցազրույցների տեսքով։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը երբևիցե չի ողջունել Սերժ Սարգսյանի այդ քայլը մաքսային միության անդամակցելու հարցում։ Ժառանգությունը ընդհանրապես դատապարտել է Սերժ Սարգսյանին այդ քայլին գնալու համար։ Հիմա չգիտեմ, ինչ ֆանտազիա մարդ պետք է ունենա, որ հարյակի մեղադրի, որ Սերժ Սարգսյանին պաշտպանում է, որպեսզի նա ավելի լավ տեղավորվի մաքսային միության, այսպես ասած, չուլանում, կներեք այդ արտահայտությանը։ Ըստ էության շատ լավ կլիներ, որ Հայաստան ունենար ռեսուրսներ մաքսային միության անդամագրմանը դեմ կանգնելու և նախագահ Սերժ Սարգսյանին պարտադրելու հետ կանգնել այդ որոշումից, բայց պետք է ամրագրենք, որ այս պահին Հայաստանը չունի որևէ ռեսուրս նման քայլ գործողություն իրականացնելու համար։ Շատ ավելի դժվար է դուրս գալ մաքսային միությունից, որովհետև շատ տարատեսակ վտանգներով է դա հղի։ Եվ սխալ էր Եվրոասոցիացիան քաղաքականությունը, իմ կարծիքով, այդ քաղաքական մասով, այս տնտեսական մասով պետք է դնում։ Նա ավելի սխալ է մաքսային միության անդամակցության այդ գործընթացը։ Երկու գործընթացը միմյանց հակասող գործընթացներ էին, թշնամական կարելի ասել, և Սերժ Սարգսյանը միջև կոկորդը խրվելով Եվրոասոցիացիան մեջ ստիպված եղավ միջև մազերի ծայրը խրվել մաքսային միության մեջ։ Դա անմիջական, այսպես պատճառահետևանքային կապն է Եվրոասոցիացիան մաքսային միության մեջ հայտնվելը։ Չլիներ Եվրոասոցիացիումը, չենք լինի մաքսային միության կազմում։ Ես դա միանշանակ եմ։ Մեկիչ իհարկե այդ հասարակական մոդելների խնդիր կա։ Մենք գնում ենք մի միություն, որտեղ որ ավտորիտար վարչակարգեր են, որտեղ պետությունները, տնտեսությունները արդյունավետ չեն, և մյուս բլոկը, որ եվրոպական միություն և այլն, արժեքային համակարգը, լիբերալ դեմոկրատիա և այլն, ճիշտ, շատ ավելի ճիշտ ճանապարհ է Հայաստանի զարգացման համար, բայց խնդիրը այստեղ կոնկրետ հանրավակների հարցում ներքաղաքական է, չկա արտաքին քաղաքական խնդիր այստեղ։ Շատ լավ, շնորհակալություն մեկնաբանությունների համար։ Ամեն դեպքում Հայաստանի Հանրապետության պատմության մեջ տեղի ունեցել մի իրավիճակ, ստեղծվել է մի իրավիճակ, երբ քաղաքական կարևոր ասելիք և դիրք զբաղեցնող ուժերը այս պահին համագործակցում են ընդդեմ իշխանության և փորձում են Հայաստանում իրենց ձևակերպմամբ ասած կասեցնել Հայաստանի անկման գործընթացը կհաջողվի, թե չէ պարզ կդառնա մի քանի ամիսների ընթացքում, և մենք կհետևենք ու կփորձենք անդրադառնալ։ Շնորհակալություն, շնորհակալություն, նաև ձեզ, շարունակեք հետևել Սիվիլնետին։